Երեք Նիկոլ Փաշինյանը Խորհրդարանի ամբիոնի ցստեության անդրադարձել է ձեր հայտարարություններին հայտնի նախագծի վերաբերյալ, մեջբերեմ նրա խոսքից, որևէ մեկը չփորձի նախկին կլինի, ներկա կլինի, որ հանրապետության նախկին կլինի, ներկա կլինի հանրապետության երկրորդ քաղաքի կեսը թալանել է, հիմա մտածում է, թե կարող է թպրտալ, կտանք պատերով, կպարկացնենք ասֆալտին, թող ականջներին օղանեն, եթե չանեն, այդ տեսարանները դուք կտեսնեք իրականության մեջ։ Ըստ էության վարչապետը կարծես թե սպառնալիք է հնչեցրել ձեզ ասֆալտին պարկեցնելու վերաբերյալ։ Դուք ձեզ սպառնալիք տեսել եք վարչապետի խոսքը։ Ես ճիշտ ասած լսել եմ, դալիճում չեմ եղել, լսել եմ։ Ցավում եմ, որ ասենք, ինչ որ ես խոսել եմ, դա այդպիսի զայրույթ է առաջացրել մեր հարգարժան վարչապետին, բայց ես ազգի շահերից եմ խոսել և ինչ որ մի սխալ բան չեմ ասել, դա մեկ, հետո յուրաքանչյուր պատգամավոր իր կարծիքը իրավունք ունի հայտնելու, հետո ես զգում եմ, որ ոնց որ կարծիքների արտահայտվելուն բռնանում են նամանավանդ ասենք առաջի համարի կողմից Հայաստանի Հանրապետության, յուրաքանչյուր պատգամավոր իրավունք ունի իր կարծիքը հայտնելու, դա մեկ։ Երկրորդ հերթին, գիտեք ինչ, Գյումրու կեսը թալանելու պահով, որ այդպիսի բան են ինձ ասում հարգարժան մեր վարչապետը, ես մի բան կարող եմ ասել, իմ աշխատած տարիներին Հայաստանի Հանրապետության ոչ մի կառույց մեզպես մակուր ու թափանցիկ չի աշխատել, բարձրաձայնում եմ դա, ոչ թե միայն Հայաստանի Հանրապետությունում, Խորհրդային Միության բոլոր երկրներում, ինչքան որ քաղաքապետարաններ եղել, նախարարություններ, մարզպետարաններ, մեզպես մակուր ու թափանցիկ չի աշխատել։ Եվ գիտեք դրա ապացույցը որն է, որ ոչ թե հիմա է առանց կաշարկի ու կեղզիկի ընդրվել պարոն վարչապետը, այլ մենք ենք, ես եմ ընդրվել այն ժամանակ առանց կեղզիկի և առանց կաշարկի։ Իր քաղաքական հենարան հանդիսացող և քաղաքական մեծ եղբայր հանդիսացող ՀՀՇ-ն, ուրեմն 96 թվականին, երբ որ մենք հաղթեցինք, ամբողջ պետական ապարատով այդ արգղները վերցրեցին ու դրեցին աջ կողմը ու անցավ մեկ այլ թեկնածու, ինչ որ արել է այն ժամանակ իմ նկատմամբ, ուրեմն իր կուսակցությունը այն ժամանակվա, և թալանը կատարվել է ՀՀՇ-ի ժամանակ, ՀՀՇ-ի բարձրաստիճան բոլոր ղեկավարների այն ժամանակվա, ուրեմն այնքան գումար եկավ Հայաստանի Հանրապետություն, որ ոչ թե միայն Գյումրին կկառուցվեր, 3 անգամ Հայաստանի Հանրապետություն կկառուցվեր, սպասեք, բացատրեմ, ամբողջ գործարանները, 37 գործարան թալանվեց, ուրեմն այն ժամանակվա, պատկերացրեք, մեկենա սարքավորումները ժամանակակից բոլորը վաճառվեց Թուրքիա և Պարսկաստան։ Չեք լսում, մի րոպե սպասեք, վերջացնեմ, աղջիկ ջան, մի քիչ կուլտուրա է պետք։ Ուրեմն պատկերացրեք, ամբողջ քաղաքը թալանվեց և 31 տարի մենք մնացինք այդ տնակների մեջ, մեղքը իր քաղաքական թիմի մասին է խոսքը, որ ինքը որտեղից որ ծնվել է, նրանք են թալանել, իմ աշխատած տարիները, վայ այդ ժողովուրդը ինձ 35,000 ձայն է տվել և այն պայմաններում, որ միշտ պետությունը ինձ դեմ է եղել և առանց կեղձիկի ու առանց կաշարկ բաժանելու, դա այդպես, իսկ ինչ մնում է ասֆալտին պարգեցնել, պատերին ծեպել, բան, հետո չեն զգում, որ ես այդպեսի մարդ չեմ, որ նմանատիպ բաներից վախենամ, ես ընդհանրապես մի բանից եմ վախենում, ահեղ Դադաստանից, հետո Դավիթ Մարգարյան գիտեք ինչ է ասում, ասում է ձեր հույսը միք դրեք ձեր պաշտոնի վրա, ձեր փողերի վրա, ձեր կուսակցությունների վրա, ես թակավորը կսարկեմ փոշի, հովիվը կսարկեմ թակավոր, ես բարձրացնեմ, ես ցածրացնեմ, ես կենտանացնեմ, ես սատակեցնեմ, ասում է Դավիթ Մարգարյան, հետո Խայամն էլ ասում է անցորդ ոտքը դզգուշտ իր հողին, ով գիտի թե այն սիրունի բիբն ես կոխում դու հիմի, ով գիտի թե այն սիրունի թե հոր լեզուն Խայամի, մենակի մենք ասուց վախենանք, թե չէ սպես բաները ենք, 60 տարեկան եմ ամբողջ մարմինս սպիներ ու բաները, ես ինչից պիտի վախենամ, հետո որ սող չես կերես, սիրդդ չի մրմրում, հեչ տեսել եք նախկին քաղաքապետերից ելնի էսպես ազգի շահեր պաշտպանի բաների խոսի, եթե կեղտոտություն արածեղնենք, խելո գլուխներս կկախենք,
Վարչապետի խոսքում նշել է, որ կան պատգամավորներ, որոնք միջնորդավորված ձևով սպառնում են հարակից զեկուցող պատգամավորի, և լրատվամիջոցները գրել էին, որ դուք նկատի ունի ձեզ, որ դուք սպառնացել եք Նազարի Բաղդասարյանին, ով հարակից զեկուցող է։ Նմանվան երկրորդ։ Ո՞վ է, աղջիկը չեմ ճանաչում այդ։ Մամային եմ ճանաչել։ Այդ աղջիկա մամային եմ ճանաչել։ Մաման ինձանով ռեցինգ ձեռք բերեց, այդ ցայք հերոստանկերություն ինձանից ռեցինգ ձեռք բերեցին, որ ինչ որ առաջ են գան։ Հիմա այս աղջիկը ուզում է իմ անունը շահարկի, որ նորից առաջ ընկնի։ Ես չեմ ճանաչում, բարև է չեմ տալիս, ոչ էլ ուզում եմ դրա ես։ Ընդհանրապես ինձ թույլ է չեմ տա, ես հետո կնոջը բան ասել, հետո աղջիկ բան, այդիմ ապրելակերպը չի, կներեք։ Ընդհանուր առմամբ դուք մտահոգություններ չունեք, կարող են գործեր վերաբացվել կամ գործեր բացվել ձեր պաշտոնակորման հետ կապված։ Գիտեք, մի բան ասեմ, ես մի բան կարող եմ ասել, ես կարող եմ ասել, որ ես վախենալու բան չունեմ, ուրեմն Սերժ Սարգսյանի օրոք ամեն 3 ամիսը մեկ իմ կառույցը ստուգել են, այնպես են ստուգել, որ փաստաթուղթ, թուղթ, թոս, բան, ամեն ինչ ստուգված է իմ մոտ։ Իսկ եթե հանգարց հիմա պետք է օդի մեջ ինչ որ այնքան բաներ կա բերում, քծում են մարդ ու գրբանը տանում, բան, ես հələ չգիտեմ, կապրենք կտեսնենք ոնց կլինի, բայց այդ գաղութն էլ է մեզ համար, կյանքն էլ է մեզ համար, ասենք մարմինս կոդրեն, բա որ հոգիս խոմ չեն կարող կոդրի, ես ոչ վախենում եմ մեռնելուց, ոչ վախենում եմ գումար կորցնելուց, ես ինձ մի հետաքրքիր մարդ եմ, որից պետք է լավ ուսումնասիրել, ուղղակի մեկ է ցավում եմ, որ այս մարդիկ կտկան, ինչու համար են այդպես վատը զգում իմ խոսքերից, բաներից։ Կարող են մահապորցի գործը վերաբացել, այն ժամանակ նշում են, որ կարծես թե մեզ են խփել, դուք եք կազմակերպել իմ վրա մահապորց, որ մեռնեի, հա, 5-ը փամփուշտ կա իմ վրա։ Կեղծ, որ 5-ը ինձ խփեն, ես ասենք բան ավտոմատով 5-ը խփեն, թե 7-ը մտել իմ մարմնի մեջ, 250 ասկոլ կա, ու իսկ ես մահապորց կազմակերպել։ Դե մեքենաներ։ Ծիծաղելի է, լավ, դա ես ուղղակի ծիծաղելի է բան, էլի, ծիծաղելի բաներ են ասում, չգիտեմ ով է ասում, ինչ է ասում, ինչ ուզենում ասում եք, չնայած դուք։ Ես ինչից։ Ձեր քաղաքացի տարիների։ Գիտեք ինչ, ասում է Երանի նրանց, որոնց ճշմարտության համար պիտի քարկոզեն, հալածեն, վատ խոսք ասեն, ցնցացեք եւ ուրախացեք, ձեր վարձքը երկնքում շատ մեծ է։ Այդ որ ճիշտ խոսողին չքարկոզեցին, այդ որ ժողովուրդը սիրող մարտուն չբանդարգեցին, չավիրեցին, ես չգիտեմ ինչ արեցին, հիմա ես ամեն ինչ պատրաստ եմ, սպասում եմ, ինչ որ առաջն Աստված, հետո մի բան կա, մի դադիր, որ չդադվես, բայց ես ինչքան հիշում եմ իրան, որ ասենք ներկայացրել էին, որ պետք է բանդարգեին, մանդատից զրկեին, ես պաշտպանեցի իրենց բոլորին Սերժ Սարգսյանի ժամանակ եւ ասեցի, ես կյանքում իմ ձեռքով չեմ ստորագրի մի բան, որ ասենք մեկին ուղարկեմ բանդ կամ ինչ որ մեկին մի բան անեն, հեղափոխության ժամանակ պաշտպանել եմ իրեն, հասկանալի է, բայց ինչ որ հալածվել եմ ասենք նախկին իշխանությունների կողմից, հիմա նույնը կատարվում է, ես չգիտեմ, կարող է ինչ որ նույն մարդիկ են, ես այս բան չեմ հասկանում, օր-օրի ինչ որ բաներ է բացվում, որովհետև ինչ ոնց որ այն ժամանակ էին հալածվում, հիմա նույնը սկսվել է, զարմանալի բաներ են։ Պետք է ելույթը լսել եք օրենքի նախագծի մասին, երբ խոսա ձեր կարծիքը փոխել եք, արդյոք մեզ պետք է քրեականացնող նախագծ։ Գիտեք, ուղղակի այս ձեր լրատվական կառույցներն էլ մի քիչ շատ վատ են ներկայացնում, ենք ան այնտեղ բաներ էին կտրադել ու իրան ձևով ներկայացնում, մենք ոչ մեկին չենք խրախուսում, մենք ոչ գողականն ենք խրախուսում, ոչ գողերին ենք խրախուսում, մենք ասում ենք, պարզ հստակ ասում եմ, ով հանցանք է գործում, թող դադվի, աբացուցեն, հետո դադեն, բայց ով հանցանք չի գործում, վերցնեն կան տանից, վերցնեն ասեն ինչ որ մի բան վրեն կարեն ուղարկեն գաղութ, ես դրան դեմ եմ, մենք դրան դեմ ենք, մենք այդպես ենք ասել, բայց այնտեղ ընդուպ օրենքներ կա, որ պիտի ավելացնեն, ինչպեսի պատժամիջոցներ կա, որ դրանց պետք է իրոք պատժեն, մենք հանցագործությունը երբեք չենք խրախուսել, մեր ապրած կյանքը այդպեսին է եղել եւ այդպես էլ մեր խմբակցությունն է ասում։ Գիտեք ինչ, հիշում եք նախկին նախարարը ներքին գործերի ինչ ասեց, ասեց իրանք ամենախելոքն են, հիմա դուք այնքան բաներ կա, որ այդպես մի քիչ էրոնյան է, Գյումրվա կատակներն էլ մի քիչ հասկացեք, մյուսն էլ հասկացեք, գիտեք բաներ կա, որ այդպես չի կարելի խոսել, այսինքն այդ 5 հոգին 7 հոգին այս երկիրը խանգարում են, որ զարգացում ապրի,
զարմանալի է։ Այնքան խնդիրներ, այնքան խնդրումներ ունենք, թող գնան մտածեն, որ մարդիկ սոված են, մարդիկ հնարավորություն չունեն, աշխատավարձի մասին մտածեն, թոշակի մասին մտածեն, նպաստի մասին մտածեն, թուրքը դիմացս կակնած, մեր դիմաց կակնած է, երեխեքի մասին մտածեն, այնքան խնդիրներ ունենք, որ ընկել են գեհերը, ԼԳՑՊ-ը, ԼԿՄՑ-ը, չեմ էլ հասկանում ինչ են իրանք իրանցից ինքե առաջ, էլ ուրիշ բան ու կոր չկա այս ազգային ժողովում, դրա համար մեկ-մեկ չեմ էլ ուզում կալ, ամոտել է, էս ինչ վիճակ է, մի քիչ զգաստանան, մի քիչ բան լինի, բան, այսքան բան։